Մեր հաղորդումներում հաճախ ենք անդրադառնում իբր հնարամիտ վարորդներին, որոնք տեսախցիկներից եւ առագաչապ սարքերից խուսափելու միջոցների են դիմում։ Օրինակ դիմում են ներկայացնում ճանապարհային ոստիկանություն, թե տվյալ մեքենայի վարորդն ուրիշն է։ Պարզվում է, որ այդ քաղաքացին ունի մշտական բնակության վայր, անշարժ կամ շարժական գույք, այսինքն անվճարունակ է եւ չի կարող մուծել տուգանքները։ Տուգանքներից խուսափելու մի այլ մտքի թռիչք։ Վարորդը իր անշարժ եւ շարժական գույքը գրանցում է ուրիշի անունով, օրենքով սահմանված կարգով ճանաչվում սնանք, այսինքն կրկին անվճարունակ է դառնում։ Հետաքրքիրն այն է, որ հենց նման վարորդները ճանապարհային երթևեկության կանոնները խախտում են բազմիցս, ունենում աստղաբաշխական թվերի հասնող տուգանքներ, որոնք մնում են չվճարված։ Վերջերս ազգային ժողովն ընդունեց մի շարք օրենքներում լրացումներ ու փոփոխություններ կատարելու մասին օրինագծեր, որոնցով լուծում գտավ հրատապ դարձած այս խնդիրը։ Այս իրավիճակը ստեղծում է անպատժելիության զգացողություն, ինչը լրջորեն վտանգում է ճանապարհային երթևեկության անվտանգությանը եւ նոր իրավակարգավորումով փաստորեն խնդիրը գրեթե լուծված ենք համարում, քանի որ այն վարորդները, որոնք դատական ակտերի արկադիր կատարման ծառայությունում կունենան 500 000-ից ավել չկատարված դրամական պահանջներ, կզրկվեն 6 ամսով տրանսպորտային միջոցներ վարելու իրավունքից։ Մյուս փոփոխությունը կատարվել է Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքում։ Եթե նախկինում տրանսպորտային միջոց վարելու իրավունքից զրկված լինելու դեպքում վարորդը ենթարկվում էր վարչական պատասխանատվության, ապա այս տարվա հունվարի 11-ից նման վարորդները ենթարկվում են քրեական պատասխանատվության։ Մեկ այլ կարգավորում է տալիս օրենքը, երբ վարորդը զրկված է տրանսպորտային միջոցներ վարելու իրավունքից եւ մեքենան վարում է ոչ ստապ վիճակում։ Քրեական օրենսգրքում ավելացվել է 243.1 հոդվածը, որի ուժով այս արարքները համարվել են քրեական պատժելի։ Օրենքն ուժի մեջ մտնելու պահից արդեն իսկ արձանագրվել է նշված հոդվածով 13 փաստ եւ նյութերը ուղարկվել է համապատասխան մարմիններին նախաքննություն իրականացնելու համար։ Հատված Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 243.1 հոդվածից։ Տրանսպորտային միջոցներ վարելու իրավունքից զրկված անձի կողմից տրանսպորտային միջոց վարելը պատժվում է տուգանքով նվազագույն աշխատավարձի 200-ապատիկից 300-ապատիկի չափով։ Տրանսպորտային միջոցներ վարելու իրավունքից զրկված անձի կողմից ոչ ստապ վիճակում տրանսպորտային միջոց վարելը կամ այդ անձի կողմից ստապության վիճակի զննություն անցնելուց հրաժարվելը կամ խուսափելը պատժվում է տուգանքով նվազագույն աշխատավարձի 300-ապատիկից 500-ապատիկի չափով կամ ազատազրկմամբ 6 ամսից 1 տարի ժամկետով։ Այս փոփոխություններն արդեն ուժի մեջ են եւ ճանապարհային ոստիկանությունը եւս մեկ անգամ դիմում է վարորդներին։ Ուշադրություն հրավիրենք տրանսպորտային միջոցների վարորդներին եւ սեփականատերին այս հանգամանքների վրա, որպեսզի զերծ մնան նման իրավախախտումներ եւ քրեական պատժելի արարքներ թույլ տալուց։